Ձեզ ժամը 18-ն է, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն, հայերեն տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Ազգային շարժումը չի միանում այսպես կոչված գաղտնի նյութերի վերաբերյալ Լելոյի կողմից խորհրդանում արտահայտ նիստ նշանակելու մասին նախաձեռնությանը։ Կուսակցության ղեկավարը պարզաբանում են, որ մինչև հոկտեմբերի 2-ը ամեն ինչ անիմաստ է, հետևաբար ազգային շարժումը չի պատրաստվում ներգրավվել խորհրդարանական աշխատանքներում։ Խորհրդարանական այլ ընդդիմադիր կուսակցություններ քննադատել են ազգային շարժման որոշումը։ Հարցը դարձել է քաղաքական հակասությունների և անհամաձայնությունների պատճառ։ Խորհրդարանական ընդդիմությունը չի կարողանում ընկալել ազգային շարժման որոշումը։ Լելո կուսակցությունից կոչնանում ազգային շարժման նանել ավելի շատ պարզաբանումներ և միանալ ստորագրահավաքին։ Այսպես կոչված գաղտնի նյութերի վերաբերյալ հայտարարություն է տարածել խորհրդարանի նախագահը։ Կախակոճավան նշել է, որ օրենսդիր մարմինը հարցը կքննարկի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից հետո։ Այսպես կոչված գաղտնի նյութերի գործով մագիստր դատավորի ներկայությամբ հարցաքննվել է Միացյալ ազգային շարժման Թինա Բոկուչավան։ Թինա Բոկուչավայի խոսքով ինքը հաստատել է իր հետ կապված ձայնագրության իսկությունը։ Նրա պարզաբանմամբ ինքը իրեն զոհ է համարում, սակայն հույս չունի, որ քննությունը կբացահայտի պատվիրատուներին։ Ինչու ալմա ընկերությունը պատվաստումների գովազդային պաստառները փոխարինել է ատելության խոսք պարունակող քաղաքական պաստառներով։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարի խոսքով ընկերության հետ կնքած պայմանագրի համաձայն պատվաստումների պաստառները պետք է տեղադրված լինեին մինչև ընթացիկ տարվա դեկտեմբերի 31-ը։ Ըստ Ամիրյան Գամբալիձեի հիվանդությունների վերահսկման կենտրոնում այս հարցի շուրջ այժմ աշխատում են պաստաբանները։ Նա ընկերությանը կոչ է արել վերականգնել պատվաստումները խթանող պաստառները և նշել, որ դրանք հեռացնելը ոչ մի լավ բան չի բերի երկրին։ Ալմա ընկերությունը պատասխանել է հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարի պատվաստումների վերաբերյալ պաստառների վերացման առումով հայտարարությանը։ Հայտարարության մեջ նշվում է, որ ընկերությունը հավատարմորեն կատարել է իր պարտականությունը։ Մասնավորապես նշվում է, որ նշված աջակցության ակցիան իրականացվել է ընթացիկ տարվա ապրիլի 14-ից և սկզբնական շրջանում պլանավորված էր 3 ամիս։ Ալման իր աջակցություն պատվաստումների գործընթացի ակտիվացման հավատարմորեն կատարել է իր խոստումները և այս տարվա հուլիսի վերջին հիվանդությունների վերահսկման և հանրային առողջության ազգային կենտրոնի տրամադրած տեսողական և գովազդային հոլովակներն ամբողջությամբ պահպանվել են։ Ալմայից նաև նշում են, որ չնայած այն բանին, որ 3 ամիս անց հիվանդությունների վերահսկման և հանրային առողջության ազգային կենտրոնը չի հաստատել կապ մեզ հետ և չի խնդրել շարունակել քարոզաշավը, ալման շարունակել է իրականացնել անվճար գովազդ։ Հայտարարում են գովազդային ալմա ընկերությունից։ 46 մահացություն և կորոնավիրուսի 2470 նոր դեպք։ Այսպիսին է COVID-19-ի 3-վա վիճակագրությունը։ Ցավոք, Վրաստանում պահպանվում է մահացության ամենօրյա բարձր ցուցանիշը։ Համաճարակաբանները իրավիճակի համեմատաբար կայունացմանը սպասում են սեպտեմբերի վերջին։ Մասնագետների գնահատմամբ, չնայած որոշակի նվազմանը, համաճարակաբանական իրավիճակը թեթևաթափվելու առիթ չի տալիս։ Պարտադիր է կանոնակարգերի խստագույն պահպանումը, այսինքն կրել դիմանք և պահպանել սոցիալական հեռավորություն։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվում պատվաստման կարևորությանը։ Ի տարբերություն օգոստոս ամսվա, Վրաստանում պատվաստումների տեմպը զգալիորեն նվազել է։ Բժիշկները բոլորին կոչնանում պատվաստվել COVID-19-ի դեմ։ Այսօր Վրաստանի առաջին ալիքի եթերով ժամը 22:00-ին տեղի կունենա Թբիլիսիի քաղաքապետի բոլոր տեխնատուների միջև բանավեճը։ Այս պայդրությամբ մասնակցության համաձայնություն են հայտնել քաղաքապետի բոլոր տեխնատուները։ Բանավեճի համար Բելիաշվիլի 68 հասցեում կազմակերպվել է հատուկ տաղավար։ Քաղաքապետի տեխնատուները կունենան հավասար պամյաններ իրենց տեսլականն ու ծրագրի ներդրողների ներկայացնելու համար։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 14-ին արդեն կայացել է որակավորված ընտրական սուբյեկտների ներկայացուցիչների մասնակցության բանավեճը, որին մասնակցել են 10 որակավորված կուսակցության ներկայացուցիչներ։ Հայաստանի անկախության 30-րդ տարելիցի կապակցությամբ Թբիլիսիի հեռուստաաշտարակը լուսավորվել է Հայաստանի Հանրապետության դրոշի գույներով։ Անկախության արթիվ հայտարարություն է տարածել Վրաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ռուբեն Սադոյանը։ Սիրելի հայրենակիցներ, սրտանց շնորհավորում եմ բոլորիս մեր ամենանվիրական տոնի Հայաստանի անկախության օրվա կապակցությամբ։ 3 տասնամյակ առաջ հայ ժողովուրդը կարողացավ երկարամյա դադարից հետո վերակերտել իր անկախ պետականությունը։ Հայաստանն իր անկախությունը նվաճեց դժվարին պատմական շրջափուլում՝ ծանր պատերազմ Արցախում, վարդագույն սոցիալ-տնտեսական ու բարոյա հոգեբանական իրավիճակ, բայցում այլ դժվարությունների հետ մեկտեղ։ Չնայած այդ ամենին, մեր ժողովուրդն իր քաջարի հայորդիների արիան ու սխրագործությունների գնով ամուր և անհանգստ
կամքով կարողացավ հաղթահարել բոլոր դժվարությունները եւ այդ կերպ ամրապնդել անկախ ապրելու հայ ժողովրդի պատմական իրավունքի իրացումը։ Վստահ եմ, յուրաքանչյուր հայ գիտակցում է անկախության ձեռքբերման ծանր գինը եւ այն պահպանելու գործում իր պատասխանատվությունը։ Մեզանից յուրաքանչյուրն իր հնարավորությունները, գիտելիքներն ու կարողությունները պետք է ներդնի ի նպաստ այս սուրբ գործին, քանզի միայն այդ կերպ կարող ենք ինքնուրույն վճռել մեր ժողովրդի լավագույն ապագան։ Մենք մշտապես Հայաստանի անկախության օրը նշել ենք հպարտության վեհ զգացումով եւ ամենադրական լիցքերով, սակայն այս տարին յուրահատուկ է։ Յուրահատուկ է նրանով, որ այդ հպարտությունը միախառնվել է թախիցն ու անբացատրելի ծանր զգացողությունները, քանզի նախորդ տարի Ադրբեջանի սանձազերծած պատերազմի պատճառով կրել ենք հսկայական կորուստներ։ Մեր հայ քաջերն իրենց ամենաթանկը կյանքն են դրել հայրենիքի պաշտպանության զոհասեղանին։ Մեր պատմության կարևորագույն դասերից մեկն այն է, որ մենք հաղթանակների հասել ենք, երբ միասնական ենք եղել։ Այսօր պետք է լինենք առավել քան միասնական։ Հայրենիքը դա է պահանջում մեզանից։ Յուրաքանչյուրս պարտավոր ենք մեր տեղում արտնտունջ եւ օրնիբուն աշխատել իշահ մեր պետության ու մեր համազգային իղձերի իրականացման։ Հավատացեք, մեր նահատակված եղբայրների հիշատակը վառ պայելու լավագույն տարբերակը հայրենիք շնացնելն ու հզորացնելն է։ Շնորհավոր Հայաստանի անկախության տոնը։ Գործս բոլորս ի գործ, հայտարարել է Վրաստանում Հայաստանի դեսպան Ռուբեն Սադոյանը։ Որվա այլ թեմաների մասին, հոկտեմբերի 2-ին կրծանիսի 4-րդ շրջանի բոլոր 31 ընտրատեղամասերում կանցկացվեն էլեկտրոնային եղանակով փորձնական ընտրությունները։ Վաղը կենտրոնական ընտրական հանձնաժողովը կանցկացնի էլեկտրոնային ընտրությունների մոդելավորում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի փոխնախագահ Գյորգի Սիորաձեն հայտարարում է, որ կրծանիսի ընտրատարածքի ընտրողները նախապես տեղեկություն կստանան էլեկտրոնային ընտրությունների առանձնահատկությունների մասին։ Ընտրական քարտի հետ կապված կստանան հատուկ տեղեկատվական գրքույկ։ Ինչ վերաբերում է ընտրությունների օրվան, ապա կրծանիսի շրջանի բոլոր 31 ընտրատեղամասեր ժամանած ընտրողները կստանան մեկ քվեաթերթիկ, որը կպարունակի տեղեկություն ինչպես մեծամասնական տեխնացուների, այնպես էլ քաղաքական սուբյեկտների մասին։ Այնուհետև քվեաթերթիկները կհաշվեն էլեկտրոնային ավտոմատ հաշվարկով։ Ընտրական հանձնաժողովը քննարկում է նաև քվեախցիկները փոխելու հարցը, որտեղ քվեարկության գաղտնիությունը պահպանելիս ավելի շատ կհայտնվի ընտրողի ուրվագիծը։ Ինչը լինելու է մեր մի տեսակ պաշտպանության մեխանիզմ, սակայն ընտրական տաղավարների փոփոխության վերաբերյալ վերջնական որոշումը դեռ կայացված չէ։ Եվրոպական Վրաստան կուսակցությունը Թբիլիսիում ներկայացրել է ընտրացուցակի առաջին տասնյակի անդամներին։ Տեխնատուներին առաջադրել են կուսակցության ղեկավարներ Գիգա Բոկերյան, Գիգի Ցերեթելին եւ Ակակի Բոբոխիձեն։ Ըստ Բոկերյայի, Եվրոպական Վրաստանի թիմը պայքարում է ոչ միայն քաղաքային խորհրդի կազմ մտնելու համար, այլև երկրի ավելի լավ ապագայի համար։ Ղեկավարները դիմել են նաեւ ընտրողներին եւ նշել, որ քաղաքական իրավիճակը փոխելու համար կարևոր է յուրաքանչյուր քաղաքացու ձայնը։ Եվրոպական Վրաստանի առաջնորդները քաղաքացիներին կոչ են անում մասնակցել ընտրություններին։ Երրորդ ուրշ աղմաշենեբրի շինարարիրազմավարության ղեկավար Գյորգի Վաշացյան եւ Գլդանիի մեծամասնական ընտրակարգով պատգամավորական Թեկնածու Նանա Տողվացեն հանդիպել են Գլդանիի բնակչությանը։ Նախընտրական հանդիպմանը նրանք լսել են տեղացիների խնդիրները եւ խոստացել հաղթանակի դեպքում լուծել դրանք։ Աննա Դոլիձեն, հանուն ժողովրդի կուսակցության Թբիլիսիի քաղաքապետի Թեկնածու Աննա Դոլիձեն նախաձեռնել է խորհրդարանում ստեղծել ճշմարտության հանձնաժողով։ Հանձնաժողովը պետք է այսպես կոչված գաղտնի նյութերի գործը քննի։ Ըստ Աննա Դոլիձեի լսումների մասնակից Տորին Մակարդակի աշխատակիցներին պետք է շնորել համաներում, քանի որ նրանց պետք է տրվի իրական վկայություն գործող համակարգի աշխատանքի վերաբերյալ։ Դոլիձեն կոչ անում բոլոր ընդդիմադիր քաղաքական կուսակցություններին ներգրավել հանձնաժողովի ստեղծման գործընթացում։ Եվ այս թվարկման վերջում մայրաքաղաքի քաղաքային տրանսպորտային ավտոպարկին ավելացել են 8 մետրանոց նոր Isuzu Magnesi ավտոբուսներ եւ Ford Magnesi միկրոավտոբուսներ։ Նոր մեքենաների շնորհանդեսն անցկացրել է մայրաքաղաքի քաղաքապետը։ Ավտոպարկի նորացման ծրագրի շրջանակում ձեռք է բերվել 180 միավոր 8 մետրանոց ավտոբուս եւ 300 միավոր միկրոավտոբուս։ Ավտոբուսներն աշխատում են Euro 6 արտանետումների ստանդարտ դիզելային շարժիչով։ Դրանք նախատեսված են 53 ուղևորի համար, որոնցից 21-ի համար կան նստատեղ։ Ավտոբուսները լիովին հարմարեցված են սահմանափակ կարողություններ ունեցող անձանց համար։ Այժմ նորություններն այսքանն են, կհանդիպենք արդեն հիմնական թողարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։